Շատ լավ։ Կարճ։ Ուրեմն ձեր դիրքորոշումները լսեցինք, խնդրեմ։ Նայեք, պատվարժան դատարան, առաջին օրվանից սկսած այս գործը քաղաքական ուղիղ ճնշման տակ է։ Մենք վստահություն չունենք։ Խնդրում եմ ներկայացված միջնորդության շուրջ։ Թույլ տվեք ասել, հա։ Խնդրում եմ ներկայացված միջնորդության Հասկանալի է։ Դե պիտի նախաբանը ասեմ, որ Շատ լավ, բայց ձեր տոնը փոխեք։ Կեսից չեմ կարող շարունակել։ Խնդրում եմ ձեր տոնը փոխեք։ Հա, դրա համար եմ ասում, թույլ տվեք արտահայտվել։ Ես ուրիշ տոն չեմ, ուրեմն այստեղ իջեցնում։ Պատվարժան դատարան, առաջին օրվանից այս գործը քաղաքական ճնշման տակ է։ Մենք չենք վստահում ոչ մի դատավորի։ Սկսած կալանք տվող դատավոր Մասիս Մելքոնյանից, վերջացրած առաջի ատյանի դատանում ապօրինի դատական ակտ կայացրած դատավոր Արմինե Մելիքսեթյանից։ Չենք վստահում դատախազությանը և այս գործով հանրային մեղադրող հանդիսացող դատախազներին։ Ու հիմա դատարանը մեզ այսօր բացահայտում է, որ հանրային մեղադրողի հետ ունի այնպիսի կապ, որը հնարավորություն է տվել աշխատել, խնջույքների մասնակցել և ինչ-որ ընդհանրական, այսպես ընկերական։ Եթե ու հիմա սկսել եք արդեն այդ հանգամանքը հերքել, պատվարժան դատարան, եթե այդ հանգամանքը ընդհանրապես կարևոր չէր, չբարձրացնեինք, մենք էլ մեր մեջ որոշեինք, հա։ Ինչպես։ Ինչ հանգամանք ենք։ Ասում եք, ես կաշկանդված չեմ, դա ընդհանրապես նշանակություն չունի, դա դատարանի վրա ազդեցություն չի կարող թողնել, եւ որ ոչ մի բան չկա։ Չի, ես ասել եմ կաշկանդված եմ, հիմա էլ հերքում եմ։ Ի՞նչն է հերքում։ Ես ներկայացրել եմ իրավիճակը, ասել եմ, դա Իրավիճակը ներկայացրել եք այնպես, որ ունեք մտերմություն, այն աստիճանի, որ այլ գործով բացարկը ընդունել եք, փաստեր։ Հիմա այդ հանգամանքը մեզ բացահայտում եք։ Հիմա պատկերացրեք պաշտպանների վերաբերմունքը այս իմաստով, ինչքանով է հիմնավորված, ու հիմնավորվածության աստիճանը խնդրում եմ պատկերացրել։ Երբ որ դուք այդ փաստը բացահայտում եք, եթե կարևոր չէր, ընդհանրապես չասեիք։ Շնորհակալ եմ։ Լավ։